Բարի առավոտ, սիրելի հետևորդներ։ Այսօր սկսում եմ նկարել նոր վլոգ, հիմա գնում եմ աշխատանքի, առավոտ շուտ է։ Ունեմ մեկ հաճախորդ, և որից հետո ունեմ աշակերտուհի։ Հետո ընթացքում ցույց կտամ ինչ ենք անելու։ Այսօր ամսի 23-ն է։ Նոյեմբերի 23-ն է այսօր, ու այդպես։ Տեսնենք, եթե հետաքրքիր բան լինի, կնկարեմ, եթե ժամանակ ունենամ, քանի որ այսօր առաջի օրն է և աշակերտուհին զրոյից է, առաջին օրը մի քիչ դժվար է լինում, դրա համար չգիտեմ, կնկարահանեմ, թե ոչ, բայց փորձեմ կիսվել հաջորդ օրերով աշխատանքով, քանի որ աշխատում եմ, և տեսնենք, ինչ ենք նկարում։ Հիմա սպասում եմ աշակերտուհուս, արդեն պատրաստել եմ առաջին դասն է լինելու, ինքնաբերաբար ոչ մի բանից տեղյակ չի, դրա համար այսպես հենց սկզբից Գերունգի կառուցվածքից ամեն ինչից սկսելու ենք, եթե հարմար լինի ընթացքում կնկարեմ, այսօր մոդել չունենք, պետք է այս ամբողջը սովորենք, ինչը ոնց ֆրիզաները, ամեն ինչը մի խոսքով, որպեսզի վաղվանից արդեն մոդելի վրա սկսենք աշխատել։ Դասից հետո հաճախորդ ունեմ և վերջ կգնանք տուն, այսօր այս քանը կլինի, ընթացքում երևի կնկարեմ, չգիտեմ քանի օրվա վլոգ կլինի, բայց դե համենայն դեպս կփորձեմ հետաքրքիր բաներ նկարել, այսպես։ Մանրամասներ իմանալուց հետո հիմա փորձում ենք հանել նյութը Գերունգի վրայից, ինքը հենց իր մատերի վրա է ստիճանում, որպես ինքը հասկանա այդ ամբողջը, այդ ամբողջ սեղմելը, այդպես այսպիսի աշխատանք ստացանք, առաջին անգամվա համար շատ լավ է, ամենակարևորը առաջին օրը, որպեսզի ձեռքը ճիշտ դնենք և դրանից կախված է մեր հետագա աշխատանքը, դա ամենակարևորն է և առանց որևիցե ավել ինֆորմացիայի։ Այստեղ արդեն աշակերտից հետո հաճախորդից եմ սպասարկել, այսպիսի գեղեցիկ համադրություն ստացանք ֆոլգայով և ստեմպինգով, ինձ թվում է շատ հետաքրքիր և նույնպես ստացվել։ Սա հաջորդ հաճախորդից նույնպես ֆոլգա սևի հետ համադրություն և հաճախորդից աշխատանք է ստացվել։ Այսպես ուղղակի գելով հարցեցում եղունները կարծեցի ֆորման Սա մարիշկա սանվիրել, ծաղիկները նվերները ծուշ չեմ տա, ուղակի ծաղիկները շատ գեղեցիկ են, չէ ուզում էի կիսվել, սա տղայիս վարդերն է, սա աղջիկաս, շատ հետաքրքիր էր և շատ անսպասելի, երբ որ գնում էր տուն, ու այդպեսի անակնկալի ես հանդիպում, ու այդպես, հիմա տան գործերով կսպաղվեմ, սա էլ արդեն շատ ուշ երեկոյան ամուսնուս նվերը և մի անգամից տեղափոխվեցինք հաջորդ օր, այստեղ արդեն առաջին աշխատանքը մոդելի հետ, անում ենք շատ մաքուր մանիկյուր, սովորում ենք անում ենք բոլոր գաղտնիքներով, նյուանսներով, որպեսզի կարողանանք հետագայում иногда когда делаешь торца, осторожно, чтобы не скостить нашу форму, потому что ты фрезу можешь заделать. Частный мастер не будет соворить, канцпей, цель жаманак нужен, кумара, трамадрек, допроснерин, канвот, допроснерум. Только что я тебе показала, как можешь вот эту часть дорабатывать. Тарбер цеви, допроснерум, вот этот угол поставь вот валик, вот тут, իրենց ինֆորմացիայի դուրս, իրենց չեն կարող ասել, ոնց կարելի անել, որ ավելի արագ լինի, դա պահում է նրա համար, ինչ չեն ասում հենց սկզբից այդ գաղտնիքները, քանի որ դպրոցները նաև սովորեցնում են
ինչպես ասած, վերապատրաստում է, եթե իրենք միանգամից այդ ամբողջը ասեն, բնականաբար ոչ մեկ չի գնա վերապատրաստման, դրա համար դպրոցներում շատ երկարատևում սովորել է եւ ինձ թվում է այդքան էլ արդյունավետ չէ։ Դա իմ տեսանկյունն է, իհարկե, եթե ինչ-որ մեկը նայում է եւ ուրիշ կարծիք ունի, դա իմ տեսանկյունն է այդպես։ Հիմա կամաց-կամաց անում շատ մաքուր մանիկյուր, որովհետեւ մանիկյուրը չէ, հաստավետը չէ, պուստաստինին գեղեցիկ աշխատանք է։ Իսկ աշակերտուհին ջանք չի խնայում, բնականաբար այդպես շատ ոգևորված աշխատում է եւ սովորում է, շատ ճիշտ լսում է։ Տեսնենք, քանի ժամ է տևել մեր դասը։ Можешь как сказала, так тоже попробовать. Наивно покрытиями маникюром цвета. Вот, там пойман ты все наш потанку, где ты у меня спец уж верчу. Это կարևորը, որ արդյունք լինի։ Կարևորը դա է իմ համար, որ ինձ թվաց դիտելիքները օգտագործի։ Вот впереди тоже можно, вот это грубые места тоже надо. Тихо, точечно уже. Можешь ножницками себе помогать вот эта часть? Можешь уже больно делать. Вот это, пока там остывает вот это. Точечно поставь вот, вот где вот этот ровный. Ну пробуй, чтобы не было горячевато. Ножничкой. Тихо. Բարի առավոտ, սիրելի բաժանորդներ, այսօր արդեն երևի վերջացնեմ վլոգը, արդեն չգիտեմ քանի օր եմ նկարում, երբանից եմ սկսել, բայց կմիացնեմ իրար, կտեսնեք ամսի քանիսից եմ սկսել, շատ երկար ժամանակ նկարում եմ, որպես էլ չեմ հասցնում մոնտաժանեմ, բայց այսօր անպայման կուղեմ այդ սխալը, մի փոքր պատվեր ունեմ Վալպերիսից կվերցնեմ և երևի կվերջացնենք այսօր, քանի որ և աշխատում եմ ամբողջը և արդեն էլ շատ երկար չեմ նկարել, շատ թե վիդեոներ ունեմ արդեն հեռախոսիս մեջ, պետք է բոլորը միացնեմ և մոնտաժան ու այդպես
Չույս կտամ պատվերները, պատվերներն հիմնականում հաճախորդների նվերներ են պատվիրել, կցանկանայի իմանալ, եթե ունեմ մատնարդներ, արդյոք նվերներ տալիս եք, թե ոչ, և ընթացքում կտեսնենք։ Արդեն աշխատանքի վայրում է, ինչպես ասացի, ցույց են տալու հաճախորդների նվերները, և գրեք տեսնեմ, եթե ունեմ մատնահարդարներ, արդյոք նվեր տալիս եք, դուք թե ոչ։ Ու այսպիսի փոքրիկ, այս տարի որոշեցի այսպիսի կրեմներ ձեռքի նվիրեմ, ամեն մեկին մեկ հատ, դեռ էլի կա, կեսը դեռ չի եկել, կեսը չկա, նաև պատվիրել եմ մասլո մանարդի, ում եղունգները ոչ ացլայեմին լինում է, բարձրանում է եղունգը մսից, և իրենց կնվիրեմ պիդիկյուրը ժամանակ, հետո ցույց կտամ մի օր անպայման։ Մի հատ այսպիսի գեղեցիկ կապույտ գելակ, ցվետատրաժայուշի, և դիզայնի համար գիպս, այդպես է կոչվում, ինքը կոչվում է գիպս, այսպիսին տեքստուրայա, որ կարողանում ես աբյոմնի դիզայն անել, նաև ժիտքի խրոմ եմ պատվիրել, նույնպես դեռ չի եկել, հենց եկավ անպայման ցույց կտամ, և ցույց կտամ ինչպիսի դիզայն կարելի անել։ Նաև այս ամբողջից նվիրել եմ մի փոքրիկ կոնֆետ, շոկոլադ, տեսնեմ ինչ որ հարմար լինի, գեղեցիկ փաթեթի մեջ կդնենք, ինձ թվում է միասին կպատրաստենք փաթեթները, կտեսնեք ամբողջովին ինչ եմ դնելու նվերի մեջ, դա դեռ մի մասն է, և մյուս նաև դնելու եմ այսպիսի նվեր, գրեմ պարաֆինա, ինքը մեծ բանաչկայի միջից արել եմ այսպես փոքր-փոքր, իհարկե մի 4-5 անգամ վաղ օգտագործելու է, և սրանցից մեկ կդնեմ։ Սա այսպես նվերները, դեռ այդեղ ոչ մի բան չկա, այդպես կրեմնալ այսպիսի փոքր ծյուբիկներով պայուսակի մեջ դնելու շատ հարմար, ինձ թվում է կհավանեն, ու այսպես դրեք տեսնեմ արդյոք նվերներ տալիս եք ձեր հաճախորդներին, կամ եթե դուք հաճախորդ եք, ապա ձեր մաստերները նվեր տալիս են, թե ոչ, շատ հետաքրքիր կլինի։ Ես ես արդեն սկսեմ պատրաստվել, հիմա կգա հաճախորդս, այսօր ունեմ 4 հաճախորդ, և վերջ, և պետք է գնամ տուն պատրաստվեմ, քանի որ վաղը գնալու ենք ճանապարհ, դե ինչ, այսքանով ավարտում եմ տեսահոլովակը, ուսով եմ կհավանեք, կներեք, որ ուշուշ եմ գցում, հիմա ժամանակ ընդհանրապես չունեմ, որպեսի շուտ-շուտ նկարեմ, բայց դե ինչքան հնարավոր է փորձում, դե ինչ, հաջողություն, միշտ նոր հետաքրքիր հանդիպումներ։